Ճաշի ժամի աղոթք։ Առաջնորդիր մեզ Տեր Աստված մեր, և սովորեցրու մեզ արդարությամբ գնալ քո ճանապարհներով։ Պահիր մեր կյանքը խաղաղության մեջ, և մեր ընթացքը քո կամքի համաձայն։ Քո ծառաների հոգևոր և մարմնավոր կյանքի ընթացքը քո անարատ ճանապարհով հասցրու հավիտենական կյանքի քո միացնի մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի շնորհներով, որ մեզ համար եղավ կյանքի առաջնորդ և փրկության հույս, որի հետ օրհնյալ ես Հայր ամենակալ քո կենդանարար և ազատիչ Սուրբ Հոգով այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։